Դպրոցներում ու նախակրթարաններում բուլինգի կանխարգելմանը միտված այլ ընտրանքային մոդելներից առաջարկվում է դիտարկել ձյուդոն, որպեսի երեխաներն ու պատանիները բուլինգի մեջ ոչ մի դերում չներգրավեն։ Եզրակացությունը մասնագետների խմբինն է, ուսումնասիրել են բուլինգի տարածվածությունը, դրսևորման ձևերը, արդյունքները ամփոփում են աշխատաժողովում։ Հայաստանի ֆիզիկական կուլտուրայի սպորտի պետական ինստիտուտի 78-ամյա գործունեության մեջ առաջին անգամ Հայաստանի կառավարությունը իդեմս գիտության կոմիտեի տրամադրել էր դրամաշնոր ուսումնասիրելու բուլինգ երևույթը, այդ թվում ձյուդոն որպես կանխարգելման մեթոդ նախակրթական և կրթական հաստատություններում։ Ուսումնասիրությունները ցույց են տվել, որ բուլինգը մեծ տարածում ունի Հայաստանում համեմատած տարածաշրջանի մյուս երկրների մասնավորապես Ռուսաստանի Դաշնության։ Հաշվի առնելով ձյուդոյի որպես բուլինգի կանխարգելման մեթոդի կիրառման միջազգային փորձը, գիտափորձ է կատարվել նաև հայաստանյան դպրոցներում։ Գիտափորձը տևել է 2 ամիս շաբաթական 1 պարապմունքով, թիրախային խմբեր ընտրվել են Երևանի Գագիկ Ստեփանյանի անվան թիվ 135 դպրոցը, Կոտայքի մարզի Չարենցավանի դպրոցը հանրակրթական և Սիսյանի Ուրցին մարզի դպրոցը։ Ձյուդոն ճապոնական մարզաձև է և ներառված է ոչ միայն Ճապոնիայի, այլև եվրոպական զարգացած երկրների դպրոցների ուսումնական պլանում։ Երկամսյա գիտափորձի ընթացքում մարզաձևը արդեն սիրել են նաև հայ աշակերտները։ Ձյուդոն տվեց ինձ ինքնավստահություն, սովորեցի լիքը հնարքներ, տայոտոշի, ոսոտագարի, դաշյարա, կոշիկումա, օգոշի։ Այսքան հնարքներին տիրապետում ենք։ Բուլինգի են ենթարկվում թույլերը ուժեղների կողմից, իսկ ձյուդոն տալիս է ինքնավստահություն, ուժ, նաև հարգանք։ Այն երեխաները, որոնք ունեն ավելի բարձր ագրեսիվ հուզականություն, այդ հուզականությունը ուղղվում է ոչ թե դեպի ագրեսիա, այլ հուզականությունը ավելի բարձր ունեցող երեխաների մոտ ուղղվում է դեպի սպորտային կատարելությունը, տեխնիկայի ավելի ճիշտ ցուցադրումը, ինչպես նաև ընկերական բավականին միջավայր է ստեղծվում ավելի ֆիզիկապես և հոգեպես թույլ երեխաների մոտ։ Բուլինգը այսօր արդի խնդիր է, որը խանգարում է բոլորին։ Բոլորին, որովհետև բուլինգի մեջ ներգրաված անձի կյանքում, նույնիսկ հասուն տարիքում ինքն իր ազդեցությունը ունենում է։ Իսկ ինչու ենք ընտրել ձյուդոն որպես այլ ընտրանքային մոդել, որովհետև շատ են ուսումնասիրում, շատ տարբեր մոդելներ կա ձյուդոն իր գաղափարախոսությամբ, իր բարոյական կոդեքսով, որը դա ստիրակում է հարգանք սեփական անձի նկատմամբ, դիմացինի նկատմամբ, ուշադիր լինել շրջապատի և սեփական անձի նկատմամբ, և ամենակարևորը դա ստիրակում է վստահություն։ Իսկ բուլինգի հիմնակարը զոհի հատկապես դերի համար անվստահությունն է սեփական ուժերին և աշխարհին։ Գիտափորձի արդյունքները կներկայացվեն ուսումնական ձեռնարկի և կոլեկտիվ մենագրության տեսքով։ Ծրագրի պատասխանատուները հույս ունեն, որ նախարարությունը անպայման հաշվի կառնի դրանք և ձյուդոն կդառնա դասապրոցեսի մաս։ Վստահ են, բուլինգի ենթարկվածների թվի նվազումը կդառնա այդ երևույթի կանխարգելման սկիզբը, եթե բուլերը չունենա զոհ, կվերանայի իր վարքը։ Նարեվ Ոսկանյան, Աշոտ Խաչատրյան, Լուրեր։